Գիշերը Ռուսաստանի Բելգորոդ քաղաքում երկու պայթյուն է որոտացել։ Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնել է, որ ռուսական Su-34 ռազմական ինքնաթիռի զինամթերք է ընկել։ Նախնական տվյալով 3 մարդ զոհվել է, 3-ը վիրավոր են։ Քաղաքապետի խոսքով բարձրարկ շենք ու բազմաթիվ տներ են վնասվել։ Վալենտին Դեմիդովը խոստացել է, որ վնասված բնակարանների բնակիչներին ժամանակավոր կացարան կհատկացնեն։